Ազգային ժողովի Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները համատեղ հայտարարություն են տարածել տեղեկացնելով, թե քնածու չեն առաջադրի և չեն մասնակցի Հանրապետության նախագահի ընտրությանը։ Հայտարարության մեջ նաև նշվում է, որ խմբակցությունները քննարկել են թե քնածու առաջադրելու նպատակահարմարությունը, սակայն ստեղծված իրավիճակում անընդունելի և սխալ են համարում նույնիսկ անուղղակի ձևով այդ ընտրության լեգիտիմացմանը մասնակցելը։ Սահմանադրական բարեփոխումների խորհուրդն այսօր առաջին նիստն է արել։ Եղիշե Կիրակոսյանն ընտրվել է խորհրդի փոխնախագահ։ Նախագահող արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանն իր ելույթում ասել է, որ քաղաքացիները նույնպես կմասնակցեն սահմանադրական բարեփոխումների ընթացքին։ Ցանկություն կա շտկելու սահմանադրության մեջ առկա խնդիրները, նշել է նա։ Քանի որ ժողովուրդը հիմա մեզ հետևում է պետական մարմիններում, հասարակական կառույցներում, ամենուր մարդիկ մտածում են, ինչը կարելի է շտկել սահմանադրության մեջ, մենք հիմա այսօր կամ երկու շաբթի օրը հայտարարություն անենք, դնենք ժամկետ, օրինակ մինչև մարտի 15-ը, ու մեր բոլոր քաղաքացիներին խնդրենք, ելեմ ասում, քաղաքացիներ ասելու նաև կառույցներին, մեր Սփյուռքի, մեր բոլոր հետաքրքրված անձանց խնդրենք, որպեսզի իրենք որոշակի հասցեով ուղարկեն իրենց մտահոգությունները, առաջարկությունները, դիտողությունները, որ երբ որ մենք ձևավորած լինենք արդեն հանձնաժողովը, այդ հանձնաժողովը ունենա նյութ ամենամասնակցային ձևով դավելուտելու, ինչի մասին խոսում էին ստեղ իմ գործընկերները։ Խորհրդի կազմում է նաև Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը, որն իր ելույթում հայտարարել է, թե երկրում ֆեյք պարլամենտական համակարգ է ներդրված։ Քաղհասարակության ներկայացուցիչ Դանիել Յուանիսյանն էլ կարծիք է հայտնել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքից հստակություն չի զգում, գնում ենք սահմանադրական փոփոխությունների, թե ոչ։ Արցախի ազգային ժողովն արտահերտ նիստ է գումարել 24 կողմ 2 ձեռնպաձայների համամասնությամբ ընդունվել է Արցախի սահմանադրական փոփոխությունների նախագիծը։ Արցախի օկուպացված տարածքներից տեղահանված բնակիչները Երևանում Արցախի ներկայացուցչության մոտ բողոքի ակցիա են իրականացրել։ Նրանք պահանջում են Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանի հրաժարականը, նաև պահանջում են փախստականի կարգավիճակ տալ իրենց։ Վանաձոր համայնքի նախկին ղեկավար Մամիկոն Ասլանյանին առաջադրված մեղադրանքը լրացվել և նոր մեղադրանք է առաջադրվել։ Վարույթ իրականացնող Մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան, համայնքի նախկին ղեկավարի նկատմամբ ավելի վաղ ընտրված խափանման միջոց կալանավորումը երկարացնելու վերաբերյալ։ Հայաստան խմբակցության պատգամավոր պրոֆեսոր Իզմիլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանի գործով այսօրվա դատական նիստը հետաձգվել է։ Գործով դատախազը ներկա չի եղել նիստին, շփոթմունք է եղել։ Միաժամանակ Չարչյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը միջնորդել է, որպեսզի նրա բջջային հեռախոսը, որը 2021 թվականին առգրավվել էին, երբ Չարչյանը կալանավորված էր, վերադարձնեն նրան։ Մշակույթի նախկին նախարար Արտասամանյան երկրների հետ մշակութային կապի և համագործակցության հայկական ընկերություն հասարակական կազմակերպության փոխնախագահ Հասմիկ Պողոսյանի որդու կնոջը հարցին մեղադրանք է առաջադրվել հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու համար, հայտնում է քնչական կոմիտեն։ Այս տարվա մարտի 15-ից արգելվում է ծխախոտային արտադրատեսակների դրանց փոխարինիչների օգտագործումը հանրային սննդի բոլոր օբյեկտներում, հայտնում է առողջապահության նախարարության Facebook-յան էջը։ Խոսքը նաև 68 սննդի օբյեկտների մասին է։ Հրազդան գետի վրա կառուցված 252 մետր երկարությամբ և 28 մետր լայնությամբ Երևանի 5-րդ խոշոր կամուրջը գրեթե պատրաստ է։ Այն մայրաքաղաքի հյուսիսային և հարավային մուտքերն իրար կապող նոր ճանապարհի ամենակարևոր և պատասխանատու կառույցն է։ Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը ծանոթացել է աշխատանքների ընթացքին։ Փոխվարչապետ Համբարձու Մաթևոսյանը ընտրվել է Բրյուսովի անվան պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ, նա հավաստիացրել է, թե բուհը քաղաքականությամբ չի զբաղվելու։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ֆոնին Թուրքիայի խորհրդարանը վավերացրել է Ադրբեջանի հետ ռազմական համագործակցության մասին, այսպես կոչված Շուշի հռչակագիրը։ Փաստաթղթի ընդունմանը 266 պատգամավոր է կողմ քվեարկել, այն պատմական փաստաթուղթ են անվանել։ Ավելի վաղ հռչակագիրը նաև հաստատել էր Ադրբեջանի խորհրդարանը։ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահներ Ռեջեփ Էրդողանի և Իլհամ Ալիևի հայկական Շուշում ստորագրած այս հռչակագրի տեքստում նշվում է, որ երկու երկրները համատեղ կգործեն
երրորդ պետության կողմից սպառնալիքի կամ ագրեսիայի դեպքում։ Հրճակագրում նաև ասվում է, որ կողմերը կշարունակեն երկու եղբայրական երկրների զինված ուժերի արդիականացման ուղղված համատեղ ջանքերը։ Եվրամիությունը եւ Ադրբեջանը պայմանավորվել են ավելացնել համագործակցությունը Եվրոպա գազի մատակարարումների ուղղությամբ։ Թվիտերում հայտնել է էներգետիկայի հարցերով եվրահանձնակատար Քադրի Սիմսոնը։ Հունվարի վերջին Ադրբեջանի պետական նավթային ընկերության Սոկարի պաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Ահմեդովը հայտնել էր, որ Ադրբեջանն ուսումնասիրում է Եվրոպա գազի մատակարարումների ընդլայնման հնարավորությունը։ Ադրբեջանական գազը Եվրոպա է տեղափոխվում հարավային գազային միջանցքի խողովակաշարերով։ Լիակատար և համընդհանուր լռության պայմաններում Ադրբեջանը շարունակում է հայկական ժառանգության մշակութային ցեղասպանություն իրականացնել Արցախում։ Ֆիթերյան միկրոբլոգում այս մասին գրել է ֆրանսիական հեղինակավոր թերթերից մեկի Le Figaro-ի գլխավոր խմբագրի տեղակալ Ժան-Քրիստոֆ Բյուրիսոնը։ Դրան ոչ ոք չի արձագանքում, այդ թվում Ֆրանսիայի կառավարությունը, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, իսկ Եվրամիությունը գոհունակությամբ հայտարարում է Բաքվի հետ էներգետիկ գործընկերության մասին։ Ավելացնում է նա, կցելով Եվրամիության, Եվրոպական քաղաքականության և հարևանության հարցերով հանձնակատար Օլիվեր Վարխելիի վերջին գրառումներից մեկը։ Կիևում Թուրքիայի և Ուկրաինայի նախագահներ Ռեջեփ Էրդողանի և Վլադիմիր Զելենսկու երկկողմ հանդիպումը տևել է ավելի քան 3 ժամ։ Բանակցություններից հետո Էրդողանը հայտարարել է, թե Անկարան անկեղծորեն հավատում է ռուս-ուկրաինական ճգնաժամի կարգավորմանը դիվանագիտական հարթությունում և Միսկյան համաձայնությունների շրջանակներում։ Էրդողանը կրկին խոսել է Ուկրաինայի տարածքային ամբողջականության և միջազգային իրավունքի մասին։ Կողմերը համաձայնագիր են ստորագրել Ուկրաինայում թուրքական բայրաքթար հարվածային անօթաչու թռչող սարքերի արտադրության մասին։ Ուկրաինան և Թուրքիան ազատ առևտրի մասին համաձայնագիր են ստորագրել։ Պեկինում այսօր կայացել է Չինաստանի և Ռուսաստանի նախագահներ Սի Ցին-Փինի և Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի փոխանցմամբ նախագահների հանդիպմանը Սի Ցին-Փինը աջակցություն է հայտնել անվտանգության երաշխիքների վերաբերյալ Ռուսաստանի մոտեցումներին։ Ռուսաստանի նախագահը Պեկին է ժամանել ձմեռային օլիմպիական խաղերի բացմանը ներկա գտնվելու համար։ Արևմտյան մի շարք երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգները, քաղաքական բոյկոտ են հայտարարել։ Պաշտոնական պատվիրակություններ չեն ուղարկել Պեկին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կայցելի Ռուսաստան և Ուկրաինա, տեղեկությունը հայտնում է Ֆրանս պրեսը՝ ղումանելով Ելիսեյան պալատին։ Ֆրանսիան նորմանդական քարյակի երկրներից է, որը զբաղվում է Ուկրաինայի արևելքում իրավիճակի կարգավորման վերաբերյալ հարցերով։ Միացյալ Նահանգների դեսանտային զորքերը մեկնել են արևելյան Եվրոպա, Ուկրաինայի և Ռուսաստանի միջև լարվածության սերման ֆոնին։ Լեհաստան է ուղարկվել մոտ 1700 զին ծառայող, հիմնականում 82-րդ օդադեսանտային դիվիզիայից, եւս 300 դեսանտայիններ կտեղակայվեն Գերմանիայում։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ ընդհանուր առմամբ մոտ 3000 զինվոր է ուղարկում Լեհաստան և Ռումինիա Ուկրաինայի մերձակայքում ռուսական զորքերի կենտրոնացման հետ կապված։ Ռուսաստանը հերքում է Ուկրաինա ներխուժելու ծրագրերը, երեք Մոսկվան մեղադրել է Վաշինգտոնին լարվածությունը թուլացնելու իր կոչերն անտեսելու մեջ։ Կյանքի 64-րդ տարում երկարատև հիվանդությունից մահացել է կոմպոզիտոր, Հայաստանի ժողովրդական արտիստ Արթուր Գրիգորյանը։ Նա ղեկավարել է Հայաստանի պետական ջազ նվագախումբը, 1994 թվականին հիմնադրել է Հայաստանի երգի պետական թատրոնը և եղել դրա գեղարվեստական ղեկավարը։ 2001 թվականից Հայաստանի հանրային հեռուստարադիո ընկերության խորհրդի անդամ էր, 2009-ից խորհրդատու։